Almatayı arçakagir Azerbaycan'a sturagrili. Այսինքն դեկտեմբերի 21-ին 91 թվականի Այաս Մութալիբովը ստորագրել էր 15 անդամ պետություններից, ու խորհրդային միության հանրապետությունների 4-ը չեն ստորագրել, 3 Բալտիանը եւ Վրաստանը, սակայն Ադրբեջանը չի ճանաչել 92 թվականին, ապա այն հայտնել է, որ այդ ստորագրությունը չի ընդունում, այսինքն իսկ երբ է ստորագրել հռչակագիրը, ստորագրել է 93 թվականի սեպտեմբերի 24-ին, ստորագրել է Հեյդարալիևը եւ ամենակարևորը առ այսօր դա չի վավերացվել, այսինքն Ադրբեջանը որևէ պարտավորություն այդ հռչակագրով չի կրում, ինքը չի վավերացրել, սա մեր համար ֆիքսենք, հաջորդը էլի կարևորը այդ հռչակագրի հետ կապված խնդիրները, որովհետև Ադրբեջանի միանալ ԱՊՀ-ի 93 թվականի սեպտեմբերի 24-ին դա միջազգային պրակտիկայի մի աննախադեպ բան էր, այդ օրը սեպտեմբերի 24-ին ուրեմն Հեյդար Ալիևը ստորագրում է հռչակագիրը, որը կրկնում եմ այդպես էլ չի վավերացվել, նույն օրը Բաքվում իրանց գերագույն խորհուրդը նույն օրը ուրեմն վավերացնում է բանը, ԱՊՀ կանոնադրությունը, միակ փաստաթուղթը հիմնադիր ԱՊՀ փաստաթղթերից, որը առանց վավերացվել է Ադրբեջանի կողմից, դա ԱՊՀ կանոնադրությունն է, եւ նույն օրը ամսի 24-ին Մոսկվայում տեղի ունենում ԱՊՀ ղեկավարների հավաք, որ որոշում է կայացնում Ադրբեջանի անդամակցության մասին ԱՊՀ-ին, դուք պատկերացնում եք, նույն օրը, եւ շատ կարեւոր է եւս մի հանգամանք, Հեյդար Ալիևը չի մեկնում Բաքու, մյուս օրը առավոտյան ցերեկը ինքը հանդիպում է Արցախի առաջի դեմք Ռոբերտ Քոչարյանի հետ, մյուս օրը ամսի 25-ին, քանի որ ամսի 3-ին ինքը իր ձեռքով լիազորագիր էր գրել իրենց փող խոսնակ Արտիադին Ջալիլովին, համապատասխան Արցախի ներկայացի հետ բանակցելու համար բարձր մակարդակի հանդիպում կազմակերպելու մասին, համապատասխան լիազորագիր ստացել էր նաև Աբխազի Ղուկասյանը, այդ հանդիպումը Ղուկասյան Ջալիլով եղել է Մոսկվայում, եղել է հրապարակային մամուլի արշավ, եւ ամսի 25-ին տեղի է ունենում արդեն Ռոբերտ Քոչարյան Հեյդար Ալիև հանդիպումը, որը 5 է տալի 94 թվականի արդեն պարարտող է ստեղծում, ուրեմն տեսեք երկու հանգամանք շատ էական է, առաջինը երբ որ Ադրբեջանը միացել է ԱՊՀ-ին, որ սահմաններով է միացել 93-ի սեպտեմբերի 24-ի սահմանները գրեթե նույնն են, ինչ մինչ 44 օրյա պատերազմի Ադրբեջանի սահմանը, գրեթե ընդ փոփոխություն է, բայց հիմնականում մի հանգամանք, երկրորդը ուրեմն ամբողջ գործընթացը Ադրբեջանի անդամակցելու ԱՊՀ-ին սերտորեն շահկապված է Ղարաբաղը, եթե ոչ թե որպես անկախ, այլ առնվազն որպես հակամարտության եւ բանակցային կողմ ընդունելու հետ, սրանք իրար հետ շահկապված են, իշխանությունների ցանկացած հղում 91 թվականի հռչակագրին ճիշտ հակառակն են ապացուցում, ոչ թե ինչ-որ իրանք են ցանկանում, այլ ճիշտ հակառակը, ֆիքսում են Արցախի սուբյեկտենությունը, անկախությունը, հաջորդ հանգամանքը, երբ որ խոսքը գնում էր այդ իրավաբանական պարտադիր ուժ ունեցող հանրաքվեի տարածքի մասին, այնտեղ ուղղակի չկա գրված, դա բանակցությունների արդյունք էր, ու ավելին տեսեք երկու հանգամանք, օրինակի համար միանշանակ չէր, որ պետք է որ լինի միայն այն տարածքում, որտեղ եղել է ժամանակին հանրաքվեին, ոչ թե նույնիսկ չասենք, ինչու, որովհետև կար մյուս մտեցումը, որ կարող են ադրբեջանցիները, որ բնակվել են այդ տարածքում, իրենց մոտ կվերգեն, էական հետևյալն է, որովհետև ստեղ ուրիշ հանգամանք կա, եթե իրենց մոտ չէ, ապա Ադրբեջանը կփանջեր թող վերադառնան, հետո կվերգեն, որը մեզ ձեր չի տալի,
Այսինքն բանակցությունը դժանակ դա չէր սկսվում հայկական կողմից, բայց էականը ձայների հաշվարկն էր։ Այսինքն այնտեղ կա հանգում ուղղակի, Մադրիդում կա, Կազանյում էլ կար, խնդիրը ինչին է վերաբերվում, որ ձայները ունեն իրենց կշիռը։ Հիշում եք ադրբեջանի, ասում են, այսքան փախստական կարող են ասեն սերունդերով, այսքան են հստակ ֆիքսված էր։ Ձայները ունեն իրենց կշիռը, հարաբերակցությունը հաշվում է այնպես, ինչպիսին է բնակչության հարաբերակցությունը ադրբեջանցի և հայերը Ղարաբաղում ԽՍՀՄ վերջի հանրաքվեի արդյունքներով, իսկ այդ հարաբերակցությունը Մարդահամարի, հարաբերակցությունը հետևյալն է, 76-24, այսինքն 3 քառորդ հայեր, թող մի միլիոն ադրբեջանցի քվեարկի, միևնույն է իրենց ձայները, քառորդն էինք ասում, այսինքն դուք պատկերացնեք, որ դրանով կանխորոշված էր, երբ որ այդ փաստաթղթերում ասում է, որ չի սահմանափակվում հարցը, կախված էր Արցախի բնակչությունից, կորոշեին միանալ Հայաստանին, դա կլիներ, անկախություն, դա բնականը ադրբեջանի կասնի չենք, երկի մնում են միմյանց հետ պայմանավորվեին, անկախներ ձայները չկիսներ, որ ոչ են, ոչ են, ետ էր։ Հաջորդ հարցը, որին կուզեն էի անդրադառնալ, Պողոսյանը փայլուն ներկայացրեց այդ Լավրով պլան և այլ և այլ, բայց մի հանգամանք, ինչու այնուամենայնիվ տեղի ունեցավ պատերազմ 16 թվականին, կամ ետ տարածված գնահատական, որ դա պայմանավորված էր նրանով, որ հայկական կողմը այդ Լավրովի պլանի հետ ուներ դիմադրություն, պլան կան շատ էր բարձրանում, որ կոտրեն դա նաև Ռուսաստանի իմացությամբ դա տեղ ունեցավ։ Ես 100% դա չեմ կարող հերկել, բայց ես տեսնում եմ մի ուրիշ սենար, որը իմ համար ավելի հավանական է։ Ադրբեջանին Լավրովի պլաններ ձեռք չէր տալի, իրա ոտեցումը միշտ եղել է, կամ ամեն ինչ, կամ ոչինչ, ինքը ամեն ինչ էր ուզում, իսկ Լավրովի պլանը այն ինչ որ ներկայացրեց Վարդանը, շնորհակալություն, եթե ես խոսեիք, ասեին պետական գաղտնիք եմ բացահայտում, հա, ուրեմն ակնհայտ է, որ այն ինչ որ կար Լավրովի պլանում Ադրբեջանի մաքսիմիլիստական մոտեցումների պարգայում դա իրան ձեր չէր տալի։ Իմ գնահատականը նաև, որ նույնիսկ ավելի հավանական է, ոչ թե այն ինչ որ տարածված է, այլ որ Ադրբեջանին ձեր չէր տալի, իրան պետք է տապալել։ Հաջորդը ինչ եղավ դրանից հետո։ Քանի որ համանախագահները շատ հստակ դա գիտակցում էին, և դա ապտակ էր 3 համանախագահողներին, որոնք ՄԱԿ-ի Համատագության խորհրդի մշտական անդամներն են, հիշում եք, այս այ եկան Վիեննա, Սանկտ Պետերբուրգ, հրավիրվում են Ադրբեջանի և Հայաստանի նախագահները Վիեննա, նիստը վարում է Քերին, այսինքն ԱՄՆ-ի պետքարտուղարը, արտաքին գործերի նախարարը, և ինչի են եկել, հիշենք ինչի մասին էր խոսքը, ասում են, բանակցությունները դոփում են տողում, առաջ չեն շարժվում, մի շատ պարզ պատճառով, կողմերը միմյանց չեն վստահում, ուրեմն պետք է ձևավորել վստահության մթնոլորտ, ձևավորել, դրա համար կան անհրաժեշտ քայլեր, այդ ձևավորումը, այսինքն բազմաշերտ է, որից մեկը վերաբերվում է, որ կողմերը պետք է չկրակեն այդ ռազմական ներխուժումներ, դիվերսիաներ չիրականացնեն, վերջ տան ռազմական հրետորանբանությանը, վերջ տան այն ելույթներին, որոնք սերմանում են թշնամար ժողովրդների միջին։ Իսկ որպեսի երաշխավորվի այդ հատվածը, ուրեմն ինչ է պետք անել, ամրացնել շփման գիծը, ուժեղացնել, ավելացնել կարողությունները Կասպերսիկի դիտորդական առաքելության, այդ թվում տեխնիկական միջոցներով, ավելին խոսվում էր արդեն, որ պետք է վերջապես ներդնել այդ բանը, հետաքննության մեխանիզմը, որը ես ձեզ հիշեցնեմ, Ադրբեջանի պարտավորությունն է 95 թվականից, 94 թվականին եղավ Երակոմ զինադատարի մասին պայմանագիր, 95-ին եղավ պայմանագիր, որը ուղված է նրան ինչպես ամրապնդել զինադատարը, և այնտեղ կար նաև հետաքննության մեխանիզմը, 95 թվականից Ադրբեջանը դատապարտվում էր,
Ուրեմն, ըստ էության վերնանդայեր պահանջումը հասկանանք դա ինչ։ Դա նշանակում է, որ Լավրովը պլանը կար, Ադրբեջանը երևում էր իմ գնահատականը ամրցկում։ Մենք անցանք լրիվ ուրիշ փուլ։ Այսինքն, այս ամբողջ իրավիճակը սառեցվում է այնքան ժամանակ, մինչև կողմերի միջև վստահություն լինի։ Իսկ դա ոչ այն ինչ, եթե ես կենցաղային լեզվով բացատրեմ, մինչև Ադրբեջանը խելքը գլուխ հավաքի։ Այսինքն, իրականում համաձայն են, ցանկացած սցենար, որը մինչև այդ կար, բայց ինչ ասեմ, նույնիսկ չի կարելի համեմատել այսօրվա իրավիճակի հետ, բայց մենք գտնվում ենք չափազանց վարվող վիճակում։ Սրանով բացատրում ըստ էության, իսկանու որ Ադրբեջանը մտածի չէր խելքը գլուխ հավաքել, ես կարող եմ ձեզ նույնիսկ, գիտեք, ականատես չեմ, բայց միջնորդներին ասում էր, այդ ձեր սցենարը նշանակում է սենց հավերժում են, իմ ժողովուրդը ինձ չի, դա չի ընդունի։ Ասում են, եթե ուզում ես օրենքի առաջնորդ, դա հիմա ճանաչի։ Այս բոլոր իրավիճակը ու այս պայմաններում բերել ես վիճակի, դա ես ինչա։ Մի հանգամանք է։ Պարոն Քոչարյան, խնդրում եմ մյուս մեր ընկերներին ամփոփելու համար մի հանգամանք է, Քոչարյան, դառնամ Լաչինի Միջանցկի չափազանց կարևորությունը։ Ինչու՞ է կարևոր։ Հիշու՞մ եք, ես որ ասում էի, ագրեսորը պետք է պատժվի։ Եթե ագրեսոր Ադրբեջանն է, ուրեմն ինքը պետք է պատժվի։ Հիշու՞մ եք, պատժներից մեկը տարածքն էր։ Սահմանային միջակում միջնորդն է, արդեն մտքում պահել են առանց ուղղակի ասելու, որ Ադրբեջանը ագրեսոր է։ Որտեղից միջանցքի այդտեղ կա։ Լեղեմ ուներ կապ, չուներ, երբ որ համերակվի է տեղ է ունեցավ անկախության, կար էդ կապը, չկար, բայց որ դեյց հայտնվեց։ Այսինքը սահմնային վիճակում արդեն միջնորդները երեքն էլ ընդունում էին մտքում, որ Ադրբեջանը ագրեսոր է։ Այս վիճակից, ինչ որ ես զեկուցում եմ, մենք եկանք նրան, որ հիմա շուռ ենք